Այրումի շրջակայքում ճանապարհ որպես այդպիսին գոյություն չունի, տասնյակ մեքենաներ կախված վիճակում են, տասնյակ մեքենաներ հայտնվել են գետի մեջ, որոշները փլուզման տակ են մնացել, փլուզման տակ մնացածներին փրկելու համար փրկարները տանում են համապատասխան աշխատանքներ։ Հոկտեմբերի 2-ին Տավուշի մարզի M6 միջպետական մայրուղ 86-րդ կիլոմետրում Վանաձոր Բագրատաշեն հատվածում Այրում կայարանի մոտ Լճկաձոր գյուղի հատվածում տեղի ունեցել սողանք, որի հետևանքով մայրուղու վրա գտնվող 3 տասնյակից ավելի մեքենաները ճանապարհի հետ միասին գլորվել են ձորը եւ մնացել հողի հաս շերտի տակ։ Ճանապարհի մի հատվածն ընդհանրապես գոյություն չունի։ Գրգռոց են լսել, դիմացի շենքից նույնիսկ երևացել է։ Այդ գրոցի վրա թոզա ծուլել, ոնց որ երկաշարժի թոզ։ Ու ավտոները սենց կանգնել են մի անգամից, ասել են ինչա, երանդը փուլ ա եկել, տակին են մնացել, մի 20-30 մեքենա, որովհետև ստեղ աշխատանքներ էր կատարվում, մի հատ ֆուր էր ընկել ձորը, դրակաբին կեն հանել էին վաղուց, 2 օր առաջ, իսկ կուզովը մնացել էր հանելու, 2 կրան գալիս են կանգնում, որ հիմա էլ կուզովը հանեն, այդ ժամանակ էլ հենց սարը փուլ ա գալի։ Միջակա ոնց որ կա նույնն էր, ուղղակի դեմ դեմը այնտեղ վերջի մասում, ֆուրեր կայնած, ուզում էին հանեն, չկարացին։ Կայնած է, մինչև մի դեռ կայնած է, հլա ուտեր տես էլ մնում առոշին բան։ Կայն անգամ վայնի մեզ մաշինեք եկան, որ հանեն, չկարացին։ Տես էլ մնաց մաշինը, մինչև մի, ու դրա տակը մի ասպիտակ ժիգուլի անգած, ասում է ինչ-որ այդ տան ժիգուլու տերը մեծ տարիքով մարդ է եղել, փլվածի վերև հենց բաղա ունենալուս եղել։ Ու տենց ասում է 2 թորը եղել, մեկ էլ ինքը, միստել են մեքենան, որ փախնեն, ոչ է փախնեն, այդ ժամանակ պրոպկա եղել, ու պրոպկի ժամանակ ասում է մի թորը մաշինից փախել, աթրել են, 2-ում մնացել են մեջը, մաշինեն ասում է նայեցին, չկային, թե հողի տակեր մնացել է տարանքում, այդ չեմ կարող ասել, ու չկարասին մաշինեն հանել, մի խոսքով, այդ ժիգուլն էլ մնաց, մինչև մի տենց շուրեկած, մենակ ասում է գիլիկու ու մենք կտեղ էինք, մենակ ասում է, այդ մոմենտ լուսը վարվեց, հետևի ստոպը մի լուսը վարվեց ու տենց էլ վարված մնաց, հետո քանդեցին, նայեցին, ասում է մեջը մարդ չկա, թե փախնելու ժամանակ հողի տակ եմ մնացել, այդ չեմ կարող ասել։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետի որոշմամբ ստեղծվել է օպերատիվ շտաբ։ Միջոցներ են ձեռնարկվում սողանքի գոտում հայտնված ավտոմեքենաների ուղևորներին օգնություն ցուցաբերելու նպատակով։ Վանաձոր Բագրատաշեն ճանապարհին 3 տեղի ունեցած սողանքի հետևանքով փլուզման տակ է մնացել ավելի քան 3 տասնյակ մեքենա։ Փրկարարական աշխատանքներն այս պահին ընթացքի մեջ են, աշխատանքները դժվարացնում է ակտիվ սողանքը եւ նոր փլուզման վտանգը, ամեն ինչ արվում է մարդկանց կյանքը փրկելու համար։ Այս պահի դրությամբ դեպքի վայրում աշխատում է շուրջ 70 փրկարար Տավուշի, Նորու մարզային հրշեջ փրկարարական ջոկատներից, Երևանից մեկնած հատուկ փրկարար ջոկատից, դեպքի վայրում են նաև պաշտպանության նախարարության ստորաբաժանումները, ոստիկանության աշխատակիցները, բժիշկներ։ Հոկտեմբերի 3-ի վաղ առավոտից աղետի վայրում է գտնվում նաև Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարար Արմեն Երիցյանը, ով տեղում ղեկավարում է որոնողական աշխատանքները։ Սողանքը տեղի ունեցել ժամը 7-ին, 3:19:00-ին ավելի ճիշտ։ Ըստ նախնական ինֆորմացիաների մենք ունենք 7 անհատ գործներ, 35 մեքենաներ կան, որ ակնադիտականով տեսնում ենք, որ մեքենաները այստեղ են հողաշերտերի տակն են գտնվում, հիմա փրկարական աշխատանքներ են կատարում, մեզ հետ միասին աշխատում են և ոստիկանությունը, և պաշտպանության նախարարությունը, առողջապահությունը, տեղական ինքնակառավարման մարմինների աշխատակիցները, բոլորս միասին փորձում ենք նայել, տեսնենք գուցե կան մարդիկ, որ կարող ենք դեր կյանքը փրկել։ Հիմա աշխատանքներ, ինչպես տեսնում եք, կա, բայց սողանքը դեռ գործում է, վտանգ կա, մենք դրա համար այնպես ենք անում, որ մասերում գտնում ենք, որ հնարավոր է փրկարական աշխատանքներ տանել այդ մասերում, հիմա մենք կատարում ենք համապատասխան փրկարական աշխատանքներ։ Երևան քաղաքում գործում է արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնը, որտեղից ղեկավարվում է այսօր, որտեղ կա թեժգից և մարդիկ իրենց հետաքրքրող հարցերով դիմում են, միասին աշխատանքներ տանում ենք, այսքանով որ ուզեի ասեի ձեզ։ Ակտիվ սողանքը, որ հիմա գործում է, սողանքը դեռ գործում է, դա վտանգավոր է, հիմա մի 15-20 րոպե առաջ, երևի դուք էստեղ չեք, վերևից նորից, հետա երևա են մասից նորից խողելիր։ Մենք աշխատում ենք, որ դա լինի և իհարկե լավ կլինի, որ ողջ գտնենք մարդկանց, բայց հավանականությունը դեռ չեմ կարող ասել։
Փրկարարները հաշվարկել են 35 երևացող ավտոմեքենա, որոնցից 8-ը բեռնատարներ են, մնացածը մարդատար են, կա նաև 2 ավտոկռունկ։ Տեղեկությունները այս վերջին պահին մենք ստացանք ճգնաժամային կառավարման կենտրոնից, մինչև այդ 3-ն էր կորած, անհետև բարձրացավ 10, իսկ հիմա նոր տեղեկությունը, որ 3-ը նորից գտնվել են, 7-ն է։ Հիմա մենք այստեղ ականատեսներից, այսինքն մարդիկ են եղել, որոնք լսել են ձայներ, տեղեկացրել են մեզ, և հիմա մենք կատարում ենք որոնողական աշխատանքները։ Մենք հաշվարկել ենք երևացող մեքենաները, 35 մեքենա, որից 8 մեքենա մեծ բեռնատար փոխադրող մեքենաներ են, մնացածը մարդատար են, և կա 2 ավտոկռունկ։ Այո, հնարավոր է, որ չերևացողները լինեն, այն երևացող մեքենաները, որոնք մենք տեսել ենք, ստուգվել է մեքենաների մեջ, մարդկանց առկայությունը չկա այնտեղ, որը հուսադրող է, մենք դեռ մինչև այժմ չենք գտել ոչ մի տուժող, ուրախալիլ ուրա ասեմ, բայց այն մարդիկ, որ անհայտ կորած են, միգուցե նորից թիվը իջնի կամ բարձրանա, դա կախված է, թե մարդիկ իրենց հարազատներին գտնելու համար ինչ ձևով նրանք դիմում են ճգնաժամային կառավարման կենտրոն, որտեղ բացված է թեժ գիծ 2 համարով, մարդիկ զանգարում են և հայտնում են իրենց կորած մարդկանց մասին, մենք այդ թիվը բարձրացնում ենք, այնուհետև գտնում են, ցածրացնում ենք, հիմա այդ կորածների թիվը մենք տեղեկացանք նոր մի քիչ առաջ, այսինքն ես անձամ, մինչև գիտեի 3, 7-ը։ Այո, հավանական է, ոսկե ժամգոյություն ունի, եթե թթվածինը հերիքեց, ապա մարդը կարող է 5 օր առանց ջրի, 15 օր առանց հացի ապրել, եթե ավելի առաջ ավելի երկար, միայն թթվածինի պակասությունը, դրա հուսադրող է, ժամը չի անցել, մենք ժամը ֆիքսել ենք դեպքի, 18:40 րոպեից եթե հաշվարկում ենք, անցել է ընդամենը 20 ժամ, դեռ հույսեր ունենք, որ եթե կորածները գտնում են այստեղ, մենք կարող ենք գտնել։ Խոշոր սողանքի հետևանքով հոսանքազրկված Լճկաձոր և Այրում համայնքներում վերականգնվել է էլեկտրամատակարարումը։ Փրկարարական աշխատանքները դժվարացնում են պարբերաբար տեղացող անձրևներն ու շարունակվող սողանքը։ Ներկա պահին 10 անհետ կորածներից 7-ը հայտնաբերվել են և տեղափոխվել Ալավերդու բժշկական կենտրոն։ Ալավերդու բժշկական կենտրոն տեղափոխվել է տուժողներից 7-ը, որոնք ստացել են համապատասխան բուժօգնություն, բարեբախտաբար որևիցե մի տուժողի կյանքին վտանգ և ընդունման պահին և շարունակական բուժման ընթացքում կյանքին վտանգավոր երևույթներ չեն առաջացել, բոլորն են ստացել են իրենց համապատասխան բուժօգնությունը և բժիշկների վերջնական բուժօգնությունից հետո տրվել է թեթև աստիճանի վնասվածքներ և տուժածներից 6-ը տեղափոխվել են Երևան իրենց հարազատների համաձայնությամբ։ Մեկը եղել է Ալավերդու քաղաքի Սանային Սարարթի բնակիչ, ներկա պահին ինքն էլ է գտնվում առողջության մասով բարվոք վիճակում։ Հիմնականում եղել են գանգի վնասված առանց կոտրվածքի, կրծքավանդակի սալջարդ առանց ներքին օրգանների վնասվածքների, բազուկի և սրունքի առանց տեղաշարժի կոտրվածքներ, նմանատիպ ոչ մեկի մոտ ծանր հետևանքով վնասվածքներ չեն եղել։ Ներկա պահին բոլորը տեղափոխվել են։ Ալավերդու բժշկական կենտրոնում ոչ մի տուժող չկա։ Ներկա պահին մեր շտապօգնության 1 բրիգադը գտնվում է այնպիսի միջոցով, որը կարողանում է վերահսկել մեր հատվածի տարածքը, երբ որ անհրաժեշտության դեպքում կարողանան շատ շտապ բուժօգնություն ցուցաբերել տուժողներին, իսկ հիվանդանոցը լիովին պատրաստ է նմանատիպ հիվանդներին ընդունելու և համապատասխան բժշկական օգնություն ցուցաբերելու համար։
Երեք անհետ կորածների մասին առայժմ տեղեկություններ չկան։ Արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման կենտրոնում գործում է թեժ գիծ 010-52-96-90, 010-36-02-97, 060-44-02-38 հեռախոսահամարներով։ Սողանքի հետևանքով փլուզված M6 միջպետական մայրուղու 86-րդ կիլոմետրի Վանաձոր Բագրատաշեն հատվածի փոխարեն գործում է Շրջանցիկ Վանաձոր Դիվիջան Իջևան Բագրատաշեն ուղությունը։ Պատկան մարմինները կոչ են անում ձեռն պահ մնալ Վանաձոր Բագրատաշեն ճանապարհին պարով երթևեկելուց։ Եզակի բանա, որ այսքան մեծ ծավալ ունեցավ, վթարված մեքենան կռունկով բարձրացնելիս, երկու կողմանի երթևեկությունը կայնել էր, ու սողանքը միանգամից սկսվեց, դրա համար էլ այսքան մեծ մեքենաների և ժողովրդի խուճապ ունեցանք։ Վիրավորներ ուրեմն եղել են մոտ 10 չափ վիրավոր, ոչ ծանր, առաջ օգնություն են ստացել և գնացել իրանց տուն, մենակ մեկնա, որ ոտը գիպսում մեջ է և հիվանդանոցում։ Զոհեր չկան, բայց մենք փնտրում ենք 3 հոգու, որոնց համար այսքան աշխատանքը կատարվում է։ Այս պահին փրկարարավորոնողական աշխատանքները շարունակվում են։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության լուրեր լրատվականը պարբերաբար եթերում կլինի հատուկ թողարկումներով։ Հետևեք մեր եթերին։ Հերմինե Զարմանյան, Աննա Պեչենևսկայա, Վազգեն Մինասյան, Արտակ Բրության, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն, լուրեր, Տավուշ։ YouTube վիդեոհոսթինգում անընդհատ թարմացվում է Ֆորտունա հեռուստաընկերության ալիքը։ Այնտեղ տեղադրված տեսանյութերը դիտելու համար այցելեք էկրաններին նշված ինտերնետային հասցեով կամ այցելեք youtube.com և որոնման բաժնում գրեք Ֆորտունա 1 TV։ YouTube վիդեոհոսթինգում անընդհատ թարմացվում է Ֆորտունա հեռուստաընկերության ալիքը։ Այնտեղ տեղադրված տեսանյութերի դիտելու համար այցելեք էկրաններին նշված ինտերնետային հասցեով կամ այցելեք youtube.com և որոնման բաժնում փնտրեք Ֆորտունա 1 TV։